սենց լայվ եմ մտնում, այս շան ծնունդները իմ լայվերը ջնջում են։ Ամբողջության զինվորական համազգեստ է, նայեք։ Շենգավիթի բնակիչ Արտակը, ով վերջին շաբաթներին սոցիալական ցանցերում քննադատում էր իշխանություններին և անձամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, այսօր բերման է ենթարկվել։ Սրանց դեմքերը ֆիքսեք, բռնի կերպով։ Արա Նիկոլ, երևի դու հասկացար ով է, Շենգավիթի Արտակն է։ Դեպքից մոտ 3 ժամ առաջ տղամարդը ֆեյսբուքյան ուղիղ եթերում դիմելով Նիկոլ Փաշինյանին ասել էր. «Կանչում եմ հանդիպման։ Ինչու ես քարոզարշավ անում, դու գործող իշխանություն ես, արի տես քեզ ոնց ենք դիմավորում, կասկածում եմ, որ կգաս»։ Ավելի ուշ ոստիկանները եկել են և հղի կնոջ ու տարեց տատիկի ներկայությամբ բերման ենթարկել նրան։ Արտակը նաև բերման ենթարկվելու ընթացքում վանկարկում էր «Նիկոլ դավաճան» արտահայտությունը։ Չես լսում։ Նիկոլ դավաճան։ Սա առաջին դեպքը չէ, երբ տղամարդը հրապարակային կերպով դժգոհություն է հայտնել իշխանություններից։ Քաղաքացու օրվա միջոցառումների ընթացքում նա փորձել էր մոտենալ Արսեն Թորոսյանին։ Տեսանյութում տղամարդը ասում էր. «Նիկոլը իրա մարդկանց օրն ա նշում, իրան պաշտողների օրն ա նշում»։ Նա նաև դժգոհում էր, որ իրեն չեն լսում և փորձում էր հեռախոսով ինչ-որ բան ցույց տալ, պնդելով, որ Արսեն Թորոսյանն ԱԺ ամբիոնից հայհոյում է, սակայն նրան շփումը կարճ է տևել և Արսեն Թորոսյանը հեռացել է։ Եղեռնի հաջորդ օրը չի կարող լինել մարդու օր, հավելում էր տղամարդը։